Հայաստանում իրավունքի է, որ ենքի դիկտատուրա հաստատել է միայն պատիժներով և սանկցիաներով չի հաստատվում, այլ քաղաքացիներին ուղորդելով։ Պարեկային նոր ծառայության ծառայողների շարային ստուգատեսի ժամանակ ելույթի խոսքում կրկին առադարձել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Բայց մենք պետք է արձանագրենք, որ իրավակարգը օրենքի և իրավունքի դիկտատուրան հաստատվում է ոչ միայն պատիժներով, ոչ միայն սակցիաներով, այլև հաստատվում է քաղաքացիներին ուղորդելով, քաղաքացիներին աջակցելով, քաղաքացիներին օգնելով, որպեսզի նրանք տեղավորվեն և ճիշտ գործեն տվյալ իրավիճակում օրենքի և իրավունքի տրամաբանության մեջ։ Ըստ Փաշինյանի, պարեկային ոստիկանությունը այդ ամենի սկիզբն է, որը դեռևս գործում է մայրաքաղաքում։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը կառավարությանը տվել է Հայաստանի Հանրապետությունում իրավունքի և օրենքի դիկտատուրա հաստատելու մանդատ։ Եվ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները պարեկային ոստիկանության ծառայության արդյունքում պետք է իրավակարգի կարգ ու կանոնի նոր որակ տեսնեն մայրաքաղաք Երևանի փողոցներում։ Ելույթից հետո ոստիկանապետ Վահե Ղազարյանը Նիկոլ Փաշինյանին ծանոթացրել է պարեկային ծառայության նոր ավտոմեքենաների տեխնիկական հագեցվածությանը։ Էդգար Ղուշչյան, Վաչե Թոփուզյան, Հայլուր։